ամփոփ ներկայացնեմ օգոստոսի 14-ից մինչ օրս իրականացված եւ իրականացվող աշխատանքները Սուրմալու առևտրի կենտրոնի հատվածում նշեմ որ ընդհանուր առմամբ փրկար ծառայության աշխատակիցների կողմից փլատակների տակից հանվել է 26 քաղաքացի, որից 16-ը զոհված, 10-ը փրկված, 10 փրկվածները օգնություն է ցուցաբերվել կամ տարհանվել են առաջիկա 2 ժամերի ընթացքում հրդեհի բռնկումից հետո, ներգրաված է եղել ընդհանուր առմամբ այս օրերի ընթացքում 935 փրկար ծառայող, որից 350-ը հենց նույն օրը, կիրառվել է 60 տեխնիկա, որից 32 ավտոբակ, 6 ավտոսանդուղտ, 9 փրկարական և 13 օժանդակ մեքենաներ, ինչպես նաև 2 ATS. Ներկա պահին ճանաչված է 16 դերից, նույնականացված է 15 անձի ինքնությունը, 1 հոգի համարվում է դեռ չնույնականացված և ներկա պահին մենք հայտարում ենք, որ ունենք 2 անհետ կորած, բայց ունենք ենթադրություն, որ 1 չճանաչված դին այդ անհետ կորածների շարքում է։ Այս պահի դրությամբ տարվում են աշխատանքներ հայտնաբերելու մյուս անհետ կորածին, որի նաև անուն ազգանունը մենք ունենք, թե կոնկրետում ենք փնտրում, որ հատվածում, մենք ներկա պահին մաքրել ենք տարածքի 90 և ավել, կարելի ասել, տոկոս այդ հատվածը, և մոտեցել ենք բուն էպիկենտրոնային, ենթադրվող էպիկենտրոնային գոտում և իրականացնում ենք այդտեղ որոնողափրկարական աշխատանքներ։ Պարոն վարչապետ, ուզում եմ նշել, որ մի փոքր ունենք ներկա պահին բարդություններ կապված փլուզումից հետո առաջացած կոնստրուկցիաների կախված և այլ սյուների հետ, որոնք որ ապամոնտաժում ենք և հնարավորինս փորձում ենք անվտանգ միջավայր ստեղծել փրկարների համար։ Վերջին դին հանվել է ըստ վիճակագրության 42 ժամ անց հրդեհից, 5 ժամ հետո հրդեհի բռնկումի պահից հրդեհ համարվել է կառավարելի, 49 ժամ անց տվել ենք մեկուսացում, 53 ժամ հետո տվել ենք ամբողջական մարում։ Ներկա պահին կատարվում է միմիայն հովացման աշխատանքներ, ենթածուխ է, մինչ այժմ գոլորշին դուրս է գալիս և մենք կատարում ենք հովացման աշխատանքներ, դեպքի վայրից տարհանվել է 25 տրանսպորտային միջոց, մեզ օգնության ձեռք են մեկնել Կարմիր Խաչի 201 փրկարարներ և հոգեբաններ, 132 ՈՄԱ կազմակերպության կամավորները և 250 այլ կամավորներ, ընդհանուր թվով 382 կամավորներ են մասնակցել չհաշված Կարմիր Խաչի օգնությունը։ Մեզ նաև աջակցություն է ցուցաբերել Երևանի քաղաքապետարանը և տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը և ընդհանուր առմամբ տրամադրվել է 23 ջրատար, 49 բեռնատար, ինքնաթափ, 18 տրակտոր, 8 վերամբարձ կռունկ, 4 ավտոչանչ, 1 բեռնատար կցորդիչով, 2 աղպատար, 7 այլ տեխնիկա և շտապօգնության 7 բրիգադ։ Այս պահի դրությամբ, ինչպես նշեցի, աշխատանքները ինտենսիվ շարունակվում են 2 հատվածով և ենթադրվում է, որ նաև մեր ունեցած տեղեկություններով, որ տվյալ անձը հենց գտնվել է այդ վայրում, մենք փորձում ենք հիմա կատարել դեռ մաքրման աշխատանքներ, սյուների հեռացում, հարկադիր փլուզումներ ենք նաև իրականացնում, որպեսզի կարողանանք մոտենալ հենց բուն այդ նկուղային հարկին, որտեղ որ գտնվել է տվյալ քաղաքացին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Փամբուրջան։ Պարոն Փամբուրջան, ես ճիշտ եմ հասկանում, որ այս պահին մեր կանխավարկածն այն է, որ մենք փլատակների տակ կարող ենք ունենալ 1 մարմին։ Այո, պարոն վարչապետ, բայց նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ տվյալ քաղաքացին գտնվել է էպիկենտրոնային գոտում, այսինքն այնտեղ հարվածային ալիքը և նաև այդ հրդեհը և այս օրերի ընթացքում այդ գոլորշին, բավականին բարդ է լինելու տվյալ քաղաքացու հայտնաբերումը։ Շատ լավ։ Հաջորդ խնդիրը, որը ուզում եմ արձանագրել, ճիշտ եմ հասկանում, որ որոնողափրկարարական աշխատանքների ընթացքում փրկարար ծառայությունը որևէ տեխնիկական խնդիր չի ունեցել, այսինքն այն անհրաժեշտ տվյալ իրավիճակի համար անհրաժեշտ տեխնիկան առկա եղել, այսինքն այդպիսի իրավիճակ չի եղել, որ մենք ինչ-որ խնդիր պետք է լուծենք, բայց չենք կարող լուծել
որևէ տեխնիկական միջոցի բացակայության պատճառով, այսինքն լիարժեք հագեցվածություն ունենք մենք այդ առումով։ Այո, պարոն վարչապետ, մենք այս դեպքի հետ կապված որևէ մարդկային, տեխնիկական եւ այլ նյութական որևէ պակաս չենք ունեցել եւ ամբողջությամբ բավարարել է մեր ունեցած մարդկային ներուժը եւ տեխնիկան տվյալ դեպքը սպասարկելու համար։ Բաժանորդագրվեք Արմդելի լրատվական կայքի նոր YouTube-յանալիքին։